Հիմա բանը հասել է նրան ստից, որ երկրորդ ճակատի հավանականությունը Ռուսաստանի համար ուղղակի արդեն իրողություն է, և ըստիս խնդիրը այն է, թե Ռուսաստանը որտեղ կընդունի այդ երկրորդ ճակատը, այդ մարտահրավերը, Արցախի ու Սյունիքի դարպասներին ու սահմաններին, թե Դաղստանի սահմաններին, հաշվի առնելով, վերլուծելով Վլադիմիր Պուտինի տարիների արտաքին քաղաքական տրամաբանությունը, ես վստահ եմ, որ նրանք երբեք ու երբեք թույլ չեն տա, որպեսզի բանը հասնի իրենց սահմանների մոտ հերթական երկրորդ ճակատին, այստեղից Ռուսաստանը չի հեռանալու։